ես հատուկ ուզում նշել, որ ինձ համար որպես մարդու իրավունքների պաշտպան, խաղաղությունը կարևորագույն, բարձրագույն արժեք է։ Բայց գիտեք, երբ մենք մեր իրավունքների պաշտպանության երաշխիքներ չունենք, մենք ավելի մեծ խնդիրների մեջ կարող ենք հայտնվել։ Եվ այս առումով ես ուզում եմ նշել, որ գլխավոր երաշխիքը ադրբեջանական զինված ծառայողների հերացումն է, որը մենք պետք է հիմնավորենք մարդու իրավունքների պաշտպանության մեխանիզմերով։ Ես երեկ տեսա արտաքին գործերի նախարարության կայքում կար նորից էլի այդ հայելային հետքաշման գաղափարը։ Ես ուզում եմ ասել, որ դա սխալ քաղաքականության, սխալ մարդու իրավունքներն անտեսող առաջարկ է։ Եվ դա ես արտաքին գործերի նախարարության գործընկերներին մշտապես հարգանքով եմ վերաբերվել և վերաբերվում եմ։ Հարգում եմ նրանց աշխատանքը, բայց ես կարծում եմ, սա քաղաքական այսպես մոտեցում է, սխալ կենսագործվող, որը մարդու իրավունքների պաշտպանության մեխանիզմներին հակադրվում է, որովհետև հարց է առաջանում. Մենք ուր պետք է քաշվենք, որտեղից պետք է քաշվենք, որտեղից այդ ամբողջ շփման գիծը շատ տեղերում անցնում է մեր քաղաքացիների տների մեջով, մեր քաղաքացիներին պատկանող հողերի մեջով։ Մարդիկ չեն կարողանում իրենց հողերը մշակեն, օգտագործեն, գյուղատնտեսությամբ զբաղվել այն պատճառով, որ ադրբեջանական զինված ծառայողները ներկա են ֆիզիկապես իրենց պատկանող հողերում։ Մենք ունենք օրինական փաստաթղթեր, որոնք հաստատում են սեփականության իրավունքը։ Հետևաբար այս մոտեցումը չի ապահովում, հաշվի չի առնում մարդու իրավունքները։ Լավ, հետ քաշվեցին, բա հետո մենք ինչպես ենք թողում մարդկանց այդ վիճակում, այն էլ երբ ադրբեջանական կողմից ընդհանրապես քաղաքացիական բնակավայր չկա, այլ մեր կողմից է, մենք թիկունք էլ ընդհանրապես չունենք, այսպես ասած, կամ այդ ինչի հաշվին պետք է հետ գնանք, այն էլ ավելին, երբ դելիմիտացիա, դեմարկացիա էլ ընդհանրապես չի եղել։ Դրա համար ես ինչ եմ ասում, ես ասում եմ ամենայն վստահությամբ, այն խոսքերի մեջ վստահ լինելով, որ ասում եմ, մենք պետք է մարդու իրավունքների փաստերը հիմք վերցնենք, հիմնավորենք դրանով։ Գիտեք, անընդհատ խոսվում է քարտեզների մասին, 70-որդվի քարտեզ, չգիտեմ որդվի, և խոսվում է տեղագրական, տոպոգրաֆիական, աշխարհագրական քարտեզների մասին։ Սրանից բացի նաև մարդու իրավունքների կոնցեպցիայով շարժվելու դեպքում մենք ունենք անտառների օգտագործման հարց մարդկանց կողմից, գեոդեզիական քարտեզներ, որոնք հողերի օգտագործմանն են վերաբերում, կադաստրային քարտեզներ և շատ այլ հարցեր, նաև մարդկանց բնականոն կյանքի վերականգնման խնդիր ունենք։ Այդ զորքերի հետ քաշումը հայելային ինչը վերականգնելու է մարդկանց բնականոն կյանքը, ինչպես է վերականգնելու մարդկանց բնականոն կյանքը։ Մարդիկ, որ իրենց հողերը կորցրել են, չեն կարողանում օգտագործել սեփականության իրավունքով, վարձակալությամբ, տարբեր այլ հիմքերով պատկանում է իրենց, արդյոք վերադարձվելու են իրենց։ Գլխավոր հարցերը այստեղ են։ Հետևաբար խոսքը վերաբերում է ադրբեջանական զինված ծառայողների հեռանալուն։ Եվ հավատացեք, իմ միջազգային բոլոր հանդիպումները վկայում են, որ այս առաջարկը կստանա լայն միջազգային աջակցություն, նաև որտեվ սա ԵԱՀԿ-ի, ՄԱԿ-ի և այլ մարդու իրավունքների նաև ոլորտի կազմակերպությունների առաջարկած չափանիշների հիման վրա է։ Դրանից բացի, տեսեք, նաև անընդհատ հարց է բարձրացում, արդյոք իրատեսական է և քաղաքական տեսանկյունից կհեռանան, թե չէ։ Այո, որովհետև մենք չենք ասում այս առաջարկի դեպքում, երբևէ չի ասում, որ այդ իրենց հեռանալու դեպքում ապառազմականացված անվտանգության գոտի ունենալու դեպքում դա դառնում է Հայաստան կամ Ադրբեջան։ Ոչ, մենք ասում ենք, դա լինում է չեզոք գոտի, այդ տարածքը անհրաժեշտ է, որ մարդիկ շնչեն, որ կարողանան ապրեն, որ իրենց անվտանգությունը ապահովեն, հասկանում եք, դա կորոշվի դելիմիտացիայի և դեմարկացիայի արդյունքում։ Թե հիմա դա ոնց կորոշվի, կողմերը կպայմանավորվեն, այս փողոցը, այս ճանապարհը, այս կամ այն գյուղը անգամ, դա բանակցությունների ժամանակ, բայց դա կարող է տևել 10-20 տարի, երկար ժամանակ, ինչը նշանակում է այդքան ժամանակ Սյունիքում, Գեղարքունիքում մեր բնակիչները պետք է զրկանքներ կրեն, բա մեղչի մեր ժողովուրդը տանջվում է, չէ՞, ամեն օր այդ այլընտրանքային ճանապարհները, որ կա, ես գնացել, ինքս տեսել եմ, տեղերում մարդիկ տանջվում են, հա, բան չունենք ասելու, տեղական մարմիններն են օգներ եւ այլն։ Բայց այդ ճանապարհները փակելով ադրբեջանական զինված ծառայողները մեկուսացման եւ լրջագույն հումանիտար խնդիրներին առաջացել մեր բնակիչների համար, դուք ինչ է կարծում եք, իրենք չգիտեն, որ այդպես վնասներ են պատճառելու, առավել եւս այլընտրանքային ճանապարհներ իրենք դիտարկում են։ Հետևաբար շատ կարևոր է, որպեսի այստեղ ուզում եմ կարևոր նաեւ արձանագրումներ անել, մեր ռազմական ու քաղաքական պաշտոնյաները պետք է դադարեցնեն սահմանային անվտանգության, մեր բնակիչների իրավունքներին
պաշտպանության վերաբերող հարցերը դիտարկեն միայն ռազմական ու քաղաքական տեսանկյունից։ Բավական է, չի կարելի ռազմական ու քաղաքական տեսանկյունից բացառապես այս հարցերին մոտենալ։ Չի կարելի մարդուց կտրել իր անվտանգության հարցը։ Մի հատ հլը եկեք իրար հետ այդ հարցը տանք։ Ինչ է նշանակում անվտանգություն։ Դա մեզ բոլորիս է չէ վերաբերում, ժողովուրդ ջան, մարդուն է դա վերաբերում։ Ոնց մենք կարող ենք կտրել մարդուց իր անվտանգությանը վերաբերող հարցերը։ Հետևաբար մենք պետք է մեր պետական քաղաքականության հիմքում դնենք մարդու իրավունքների պաշտպանության մեխանիզմները։ Օրինակ, գոյություն ունի միջազգային իրավաբանություն, որ ասում է, եթե սահմանային վիճելի տարբեր հարցերում կան կադաստրային փաստաթղթեր, որոնք հաստատում են սեփականության իրավունքը, մենք պետք է դա հիմք ընդունենք։ Այսինքն տեսեք, որքան լայն են մեր հնարավորությունները։ Եվ նաև հատուկ ուզում եմ նշել, որ եթե մենք շարունակենք կտրել անվտանգությունը մարդուց ու մարդու իրավունքներից, մենք կզրկվենք նաև անվտանգությունից։ Մեր պետական քաղաքականությունը պետք է ընդանա մարդու իրավունքների պաշտպանության մեխանիզմներով։ Դրանից բացի, ես հատուկ ուզում եմ նշել, այս մոտեցումները, սիրելի հայրենակիցներ, նաև հնարավորություն կտան պաշտպանել մեր զինվորներին, մեր զինված ուժերի ծառայողներին, սահմանապահներին, ոստիկանության ծառայողներին, արտակարգ իրավիճակների մեր նախարարության ծառայողներին եւ մյուս մեր նաեւ այսպես այն ծառայողներին, ովքեր նաեւ զինված տանում են այդ ծառայությունը, չէ՞ որ նրանք պաշտպանում են մեր բնակչությունը։ Եթե պատկերացնում եք, մենք նրանց բոլորին հետ քաշենք, այդ զորքասելով նկատի ունեցում բոլորը, չէ՞, բա ով է մեր իրական երաշխիքը լինելու։ Այդ միջազգային մոնիտորինգը առանց մերոնց, եթե եկավ, մեր իրավունքների հաշվին ներկա գտնվեց այդտեղ, մեր քաղաքացիները կարողանալու են իրենց իրավունքները իրականացնել, կամ նրանք խախտում թույլ տվեցին։ Ինչպես ենք մեր պետական, մեր պետության ներսի մեխանիզմները ինչպես են ապահովելու։ Եվ վերջում, մենք որքան շատ ռազմական ու քաղաքական տեսանկյունից այս հարցերը դիտարկենք, այնքան մենք մեզ կտրելու ենք միջազգային մեխանիզմներից։ Մենք մեզ կտրելու ենք մարդու իրավունքների պաշտպանության քաղաքակիրթ միջազգային մեխանիզմներից, որովհետև երկրները, որոնք տարել են այս քաղաքականությունը, կարևոր է, որպեսզի նրանք իրենք են հենց պաշտպանել այս ամենը, այս առաջ են տարել այս մոտեցումները։ Հետևաբար մենք չպետք է թույլ տանք, որ սահմանափակենք ինքներս մեր ձեռքերը այստեղ այս հարցերն է, եւ որքան կոնկրետ լինենք, այնքան լավ։ Մենք այդքան բարձր հավաստիության փաստեր ունենք, խախտումներ ամենուր տեղի ունենում, մենք պետք է դա հավաքենք, տանենք, ներկայացնենք, այլ ոչ թե քաղաքական դժգոհություններ ներքին առաջ չբերելու համար որոշ պաշտոնյաներ թույլ տան իրենց ասեն, թե դա իրենց տարածքն է, մենք ոչինչ չենք կարողանալ։ Բա մարդկանց անվտանգությունը ուր մնաց։ Բայց իրենց տարածքն եկել են, ով ասեց նախ, որ դելիմիտացիա, դեմարկացիա չի եղել, բայց բացի այդ էլ մենք պետք է պաշտպանենք անվտանգության տեսանկյունից մոտենանք այս խնդրին։